Խնդրեմ բոլորդ ոտքի աղոթքի համար։ Օրհնեալ Տեր մեր Յիսուս Քրիստոս, ամէն։ Հայր մեր, որ յերկինս ես, սուրբ եղիցի անուն քո, եկեսցէ արքայութիւն քո, եղիցին կամք քո որպէս յերկինս եւ յերկրի։ Զհաց մեր հանապազորդ տուր մեզ այսօր, եւ թող մեզ զպարտիս մեր, որպէս եւ մենք թողունք մերոց պարտապանաց։ Եւ մի տանիր զմեզ ի փորձութիւն, այլ փրկեա զմեզ ի չարէն, զի քո է արքայութիւն եւ զօրութիւն եւ փառք յաւիտեանս ամէն։ Զգործս ձեռաց մերոց ուղիղ արա ի մեզ, Տէր, եւ զգործս ձեռաց մերոց յաջողեա մեզ։ Ամէն։ Սիրելի հայրենակիցներ, սիրելի քոյրեր եւ եղբայրներ, այս պահին պատիւը ունեմ փոխանցելու ազգիս վեհափառ հայրապետի, նորին սուրբ օծութիւն Տէր Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսի հայրապետական օրհնութիւնները եւ ջերմագին ողջոյնները Հայ Հեղափոխական Դաշնակցութեան 135 ամեակի նուիրուած այս հանդիսութեան բոլոր ներկաներիդ եւ ընդհանրապես աշխարհասփիւռ բոլոր նրանց, եւ աշխարհասփիւռ բոլոր նրանց, ովքեր ուրախութեամբ, հպարտութեամբ եւ իրական եղբայրական սիրով նշում են այս հոբելյանը եւ ուրախանում մեր ազգի հետ միասին։ 135 ամեակ, հոբելյան։ Կարծում եմ, որ նման ճամփա անցնելուց հետո ամեն տարին էլ հոբելյան է։ Թվի կլոր կամ ոչ, հոբելինական լինելու կամ ոչ հարցը չէ։ Հոբելյան, երբ մենք ասում ենք, ուրեմն մենք այդ նշում ենք յուրահատուկ ուրախութեամբ եւ յուրահատուկ վերաբերմունքով։ Եւ երբ նայում ենք այս անցնող 135 տարիներին, կարծես թե շարժապատկերի պես մեր աչքի առջեւ անցնում է մեր ժողովրդի պատմությունն ու կյանքը։ Լինել չլինելու պահերը, կորուստների եւ հաղթանակների ժամանակները։ Եւ այսօր էլ շարունակվում է այդ շարժապատկերը առաջ գնալ։ 135 տարիներ տեսիլքով միավորված։ Այն տեսիլքով, որ մեր ժողովրդի ազատության, ինքնիշխանության եւ ազգային ինքնության գագաթին էր գնում։ Եւ մենք գոհունակությամբ հիշում ենք եւ ուզում ենք յիշատակել այդ ճանապարհի մեջ Հայ Հեղափոխական Դաշնակցության կարեւոր դերը։ Մի առաքելություն, որը սկսվել է 19-րդ դարի վերջին, այնուհետև անցել է ամբողջ դժվարին 20-րդ դարը եւ այսօր 21-րդ դարի առաջին քառորդին էլ իր առաքելության կարիքը ունենք։ Ես անձնապես իմ կողմից երբևէ առիթը չեմ բաց թողնում խոսելիս Հայ հեղափոխական դաշնակցության կյանքի, կենսագրության, նրա արածների մասին, հիշատակելու հատկապես կարևոր մի առաքելություն՝ մեր մատաղ սերունդների հայ ազգային ոգով ինքնությունը պահպանելու եւ հայրենիքը պաշտպանելու անկոտրուն ոգու դաստիարակության գործում։ Ինքս իմ որպես հոգեվորական առաքելության ընթացքին շատ եմ շփվել երիտասարդաց միություններին, որոնց առաջնորդում եւ ուղղորդում է Հայ հեղափոխական դաշնակցությունը։ Անուրանալի է նաեւ այս կուսակցության կարևոր դերը հայոց ցեղասպանության ճանաչման գործում տարբեր երկրների, տարբեր ազգերի կողմից։ Եւ այսօր էլ ցավոք դեռևս կան պայքարի առաջնագծեր, եւ որտեղ վստահ ենք, որ ինչպես միշտ առաջնայինը եղել է մնայունը, այլ ոչ թե գնայունը, դրանով առաջնորդված պիտի գնան դեպի ազգի նորանոր հաղթանակների։ Թող Տիրոջ օգնականությունը մշտապես լինի մեր ազգին։ Թող Տիրոջ լույսը մշտապես լուսավորի մեր ժողովրդի կյանքի ճանապարհը եւ Տիրոջ օրհնությամբ ապրենք խաղաղ, բարօր եւ որպես հայ պահպանելով, պաշտպանելով մեր սեփական պատմությունը, մեր ինքնությունը, մեր ով լինելը եւ աշխարհը մշտապես իմանա, որ հայը եղել է, կա ու կլինի։ Ամեն։ Ասոնք էին ազգայնականները, դաշնակցականները։ Անոնք կռուեցան Հայաստանի համար, վասնզի կռիւն իրենց դիտած միակ ուղին էր պահպանելու համար կեանքը, արժանապատուութիւնն ու ցեղը։ Որեւէ հայ, որ կարհամարհէ այս մարդիկը, տգէտ է կամ իր ցեղի մատնիչը։ Անոնք շահեցան պատերազմը։ Ամբողջ ցեղը չբնաջնջուեցաւ եւ Հայաստան ազգ մը դարձաւ, կառավարութեամբ մը եւ դաշնակցականներով կազմուած քաղաքական կուսակցութիւնով մը։ Եւ եղաւ Հայաստան։ Անշուշտ շատ փոքր ազգ մըն էր ան, ամէն կողմէն թշնամիներով շրջապատուած, սակայն հարիւրաւոր տարիներէ ետք առաջին անգամն ըլլալով Հայաստանը եղաւ Հայաստան։ 1890 թվական։ Թիֆլիսում մի խումբ հայ երիտասարդներ, տեսնելով սեփական ժողովրդի զրկանքները, ուխտում են փոխել հայոց ճակատագիրը։ Այդ ուխտից ծնունդ է առնում Հայ հեղափոխականների դաշնակցությունը։ Տեսլականը հստակ էր. հայի փրկությունը լինելու է պայքարի ճանապարհով և նրանց ուխտն էր՝ մահ կամ ազատություն։ 1891-ին Դաշնակցությունը Թավրիզում հիմնում է առաջին զինագործարանը։ 1895-96 թվականներին ՀՅԴ-ն ազգային ազատագրական պայքարի առաջնորդն էր ու կազմակերպիչը։ 1896-ի Բանկ Օտոմանի գործողությունը Եվրոպայի առջև բարձրացնում է հայկական հարցը։ 1897-ի Խանասորի արշավանքը երկար սպասված վրեժն էր Վանի պաշտպան հայերին հալածողների։